Շնորհակալություն, քանի որ քննարկվող հարցը վերաբերում է լրատվական միջոցներին, լրագրողներին, ես կարծում եմ, որ վերջին տարիներին տեղի ունեցողը մեր լրատվական դաշտում իսկապես անհանգստացնող և անթույլատրելի է, բայց կարծում եմ նաև, որ մենք պիտի մեր ձևակերպումներում շատ որոշակի լինենք և ընդհանրապես մեդիա տերորով զբաղվող մարդկանց լրագրող նույնիսկ կոչելը կարծում եմ մեղք է և հետ իմաստով գուցե անդրադառնանք երբեմն այն որակումներին, որ մենք տալիս ենք։ Հետևաբար, պարոն Վարդանյան, արձագանքելով ձեզ, ես շատ կասկածում եմ, որ դուք ընդհանրապես կոշտ արձագանքելու ընդունակ իշխանություն եք, որովհետև կարգավորումները, որոնք անհրաժեշտ էին վերջին առնվազն երկու տարում, նաև ձեր ուղիղ հանձնաժողովի գործնեության և նաև հանձնառության տիրույթում պիտի գտնվեր, որովհետև այն տոտալ հարցակումները, որոնք ուղղակի արդեն առնչվում են մեր երկրի ազգային անվտանգությանը, որոնք նախորդել են Արցախյան երկրորդ պատերազմին և հաջորդել են այդ պատերազմին, ուղղակի հիբրիդային պատերազմի մեր պետությունը, թիկունքը, բանակը թուլացնելուն ուղված ներքին թշնամու, արտաքին թշնամու հետ ուղղակի գործակցության մեջ մտած համատեղ հանցագործություն է, որի վերաբերյալ մենք այսպես շատ հաշտ ենք, եթե միջև հիմա թույլ ենք տվել առանց խմբագրության կոնկրետ հասց է, առանց հեռախոս ունեցող հայկական խմբագրությունների, հայկական այսպես կոչված լրատվամիջոցների գոյություն մեզանում, որը, ինչպես Սերգեյ Բագրատյանն է գնահատում, անընդհատ անհանգիստ է պահում ամենամեղմ ձևակերպմամբ մեր հանրությանը, մեր հասարակությանը, բայց դա անհանգստություն չէ միայն, դա մեծագույն սպառնալիք է մեր ազգային անվտանգությանը, և ես կարծում եմ, որ մենք այսպես միայն հայտարարություններով չէ, որ պիտի ուրեմն արձագանքենք այս իրավիճակին, մենք ըստ էության անպաշտպան ենք թողել քաղաքացուն, որը հեռավոր բարեկամաբանում, կոթյում և պարավակարում ապրում է և չի կարողանում ուղակի զանազանել թացը չորից և չի կարողանում հասկանալ, որն է ճշմարտությունը և որն է կեղծիքը և այս իրավիճակում ըստեյության պետության, այս դեպքում ազգային ժողովի իմպերատիվ պարտականությունն է պաշտպանության տակ առնել մեր երկրի բոլոր քաղաքացիներին հավասարապես։ Շնորհակալություն։ Մեր մոտ այդ քաղաքական գործիչներին և խմբերին բաժանվում են մեծ հաշվով երկու խմբի։ Դա Աջակողմյաններն են և Ձախակողմյաններն են։ Ձախերը, նրանք ավելի շատ սոցիալ և ավելի ազատ մտքի մարդիկ, ավելի ժողովրդավարական սենց ասեմ մարդիկ, իսկ Աջակողմյանները ավելի նացիոնալ, ավելի փակ խմբերի և ավելի ինդիվիդուալիզմին հակասում ունեցող խմբերն են դրանք։ Այ շատ լավ օրինակը նաև, որ Աջակողմյանները հիմնականում ասում են ամեն մարդ պատասխանատու է իր արածի ասացի համար, և եթե օրինակ դու վատ կյանքով ես ապրում, դա քո մեղքն է։ Իհարկե դա միշտ այդպես չի, դա մեծամասնություն կա, մի մասն էլ կա նացիոնալ սոցիալիստ, որ ասենք Հիտլերը նացիոնալ սոցիալիստ էր, նա հավատում էր խմբի ուժին, բայց ազգային խմբի ուժի, որը ասենք ունի լավ կողմեր և վատ կողմեր, տեսեք Նժդեհն էլ ասենք այդպիսի գաղափարախոսություններ և շատեր ունեն, ես դրան շատ հարցերում, շատ մասերում դեմ չեմ։
Բայց հիմա sense բանկը Հայաստանը, երբ որ ես նայում եմ Հայաստանին, Հայաստանը մի հատ լրիվ ուրիշ բան է կատարվում։ Մենք չենք կարողանում նույն ձևի բաժանել, այսինքն ձախ ու աջ այնտեղ այդքան ռելևանտ չի։ Հայաստանում մի հատ լրիվ ուրիշ խաղագնում, ու իսկապես է այսպես է, ժողովուրդ ջան, իսկապես այդպես է։ Հայաստանում կան հներ եւ Հայաստանում կան նորեր։ Հին ասելով մարդիկ մտածում են, դա ասոցիացվում է թալանի հետ, նոր ասելով նրանք մտածում են հեղափոխությունների հեղափոխությունից հետո։ Ասենք ավելի ազատ մտքով նրանք, ովքեր պայքարում են հների դեմ, այսինքն Իմքայլ, այնտեղ Սասնա Ծռեր, Արման Բաբաջանյան, Արամ Սարգսյան, ասենք այդ նոր տպերը, իսկ ինչ եմ ասում Սասնա Ծռեր, որովհետև Սասնա Ծռերը քաղաքական այդպես կազմակերպություն չէին, ավելի շատ այդ հայրենասիրանական ավելի շատ շարժում էին, բայց հիմա նրանք քաղաքականությամբ են զբաղվում։ Նույնիսկ Շանթը, որը շատ ուժեղ հակառուսական կերպարա, հիմա քաղաքականությամբ զբաղվում իր հուսակցությունով։ Ուրեմն նորերի ու հների մեջ այդ պատերազմը կա, հները փորձում են իրանց կաշին փրկեն, նորերը փորձում են երկիրը զարգացնեն, առաջ տան եւ հների հախից գան են ասել ասում, որովհետեւ մենք շատ լավ գիտենք ու հասկանում ենք, որ ուժը, ռեսուրսները, միջև հիմա դատարանները, բոլորը միջև հիմա հների գրպաններում են ու այդ պայքարը շարունակվում է։ Բայց երբ գալիս են ընտրություններ, ժողովուրդ ջան, ընտրությունների ժամանակ բոլոր այդ ինդիվիդուալ քաղաքական գործիչները եւ նրանց կուսակցությունները փորձում են ընտրություններն ասած Քոչարյանը կռել, փորձում են հաղթել։ Այդ ժամանակ այդ հաղթելու գինը նրանք պատրաստ են ամեն ինչ անեն, որ հաղթեն, իսկ հաղթելը նաեւ որ իրանց մտածած, ասենք այդ մինիմում ինչ որ մտերում ունեն, դա իրանք ստանան։ Ուրեմն տեսեք, էլի համեմատություն անեմ Հոլանդիայի հետ, երբ որ ստեղ ընտրություններ ա լինում, հիմնականում աջակողմյանները սկսում են պայքար իրար դիմաց, իսկ ձախերը իրար դիմաց։ Ինչու? Որովհետև ասենք ձախակողմյան մտածելակերպով ուղեղում եղած մարդը երբեք չի գնում աջակողմյանների մոտ։ Եթե ասենք ինչ որ մարդ մտածում է, որ միասին պետք է երկիրը կառուցենք, ասենք սոցիալ, բոլորս պետք է ամեն ինչ անենք, որ ցանկացած մարդ լավ ապրի, ասենք թեկուզ թուլերը, որ չեն կարող մանում աշխատեն կամ չեն, թեկուզ չեն ուզում աշխատեն, էլի պետք է հնարավորություն ունեն, որ ապրեն։ Դա երբ այդ մարդիկ այդ մտածելակերպը, երբեք չի գնա աջակողմյան զենտա, որը մտածում է էկոնոմիան աշխարհյան կարևոր բանն է, մարդկությունից ավելի կարևոր է։ Այ օրինակ, որ ասենք նացիոնալ, ըմբռոս մար ռասայի հարցերը ավելի կարևոր են, քան ասենք բարեկեցիկ ապրելը։ Ասենք այդ երկու բևեռները, այդ ձախ եւ աջ, իրար մեջ պայքարում են, իհարկե մեծ հաշվով իրար հետ են պայքարում, ով ղեկավարությունում լինելու, բայց ձեների առումով, թե ով մեծը կլինի, իրար մեջ են նրանք պայքարում։ Այ հենց այդ նույնը կատարվում է Ամերիկայում։ Republicans, մեկ էլ դեմոկրատները, նրանք իր մեծ հաշվով իրար հետ պայքարում են, ով հաղթեց պրեզիդենտ, ասենք նրանցից ընտրվում է։